ժողովրդին եւ Եզդի ժողովրդին։ Այսօրվա Ազիս տոնը թող շնորհվելնի։ Դա դարերից դարա եղել, մենք նոր չենք շնորհակել, ոնց էլ նոր որոշում չի եղել։ Հայ ազգը եւ Եզդի ազգը ոչ թե սովետի դարով, դարերից դար։ Դրանք եղբայրներ են դարել։ Արուն են թափել իրար հետ։ Այսօրվա օրին էլ Ղարաբեջյան Տիգրանը եւ ճշտում է, որ իսկապես մեր եղբայրությունը, մեր ախպերությունը, մեր սուրբ բարեկամությունը ոչ թե խնամիներ բդիլնենք, մենք սուրբ բարեկամներ ենք Եզդի եւ հայ ժողովուրդը։ Այս ազիզորը դա չի կորչվի։ Բոլոր Եզդիները պարտավոր են, ովքեր Եզդի են մաքուր։ Տիգրան Ղարաբեջյանի արած գործը չպետք է մոռանանք, դա մեզ համար մի ադամնոմա է, հիմք։ Մի տարել ավելացնում եմ, Տ Տիգրան Ղարաբեջյան, դիտալ է մերա։ Ես երկս ես հադուկ կատարում եմ մեր հերոսների համար, Անդրանիկ Փաշայի, Սերո Փաշայի, Ջանգիր աղայի, Ուսաբեգի, ես երկը ես եմ հնարել Եզդի խանայի վրա։ Հայլո բավավազ է չել ալշեք էտեմ լվի դաստի, Ere da waze chala le shela ta zara ta la le sheketa me le vidasti gala es diano una vez se khatra sham se khaken ame vez se ravin dasti abgren herna ber jala ta la le she chodan halish kesti Hey, lo bawo le dad go khali mazafat le gira mekani wi qabra ma tamaru kati be dunya wi huna be zemra be jin galo jimis kane ez ya lal shan nurani galo kane wi Hello bawle dad go khayama chay arafat chay sharafat bigrab hata chay shangale dala esyana una vez se khatra malaki tawse khakan ame vez ravin daste habgan herna bez yara talal she chok den sava khatre be imane برای ایدای رو بمبارک پیروز به نقش دفعه از الیخم